եկել է մեր ժամանակը, դիմավորելու նոր լուսաբաց, մեր անունը հաղթանակ է։ Հայ, հույսը պահած, հավատա ոչ մի տարում, իսկականը չի մարում։ Եվ հանուն հաղթանակի, և հանուն քո քաղաքի, քո ուժին իմ ուժը տամ, հավատա մեզ Հայաստան։ Եվ հանուն հաղթանակի, և հանուն քո համայնքի, քո լույսին իմ լույսը տամ, հավատա մեզ Հայաստան։ Այս հողի մեջ օրհնություն է, երկնքից իջած ու միածին, թող հասնի երջանկությունը մեր երազածին։ Կապել է հող ու երկինք, հաղթանակ ամուր դաշինք։ Ով իրա ձենը տալիս է ՔՊ-ին այսօր, ձենը տալիս է եկեղեցու վրա հարձակվողին, ձենը տալիս է Մասիս սարը մեր հիշողությունից կտրել փորձողին, ձայնը տալիս է Մեսրոպ Մաշտոցի նկարը Այբբենարանից հանողին, մեր ազգային արժեքները ուրացողին, մեր պատերազմների զոհված հերոս տղեքին մոռացության տվողին, այդ մեր համար տաբու է։ Այս մարդիկ ինչքան էլ ուզում են ասեն, այս ընտրությունը բան է, ասֆալտ ենք արել այսքան, չգիտեմ, մի հատ առու ենք էս ինչ արել։ Այս ընտրությունը արժե համակարգային ընտրություն է, տեսակի ընտրություն է, տեսակի ցավը տանեմ, որ տեսակը պիտի լինի։ Այդ եկեղեցու ուրացողները, դրանք պիտի լինեն, թե պիտի լինեն մարդիկ, ով համար ամենակարևորը ազգային արժեքն է, ում համար կարևոր է մեր ազգի համար զոհված տղու հիշատակը պահել ու սերունդներին փոխանցելը։ Այս ընտրությունները չափազանց կարևոր ընտրություն է, այս իմ ընտրությունը չի։ Ստե թեկնածուն ես չեմ։ Ստե թեկնածուն այս սաղս ենք։ Այն մարդիկ, ովքեր դրա մաս, ես ուղղակի համաձայնվել եմ, փորձել ենք առաջնորդեմ, խոսամ, ասեմ, բացատրեմ, ծրագրերը ներկայացնեմ, այս իմ ընտրությունը չի։ Այս սաղ, այս է, սաղի ընտրությունն է, որտեվ այս մարդիկ նույն գաղափարն են, այստեղ գաղափարական հարց կա, գաղափարական կռիվ կա։ Իսկ Աստծո աջակցությամբ ժողովուրդը մեզ վստահեց, ես ինչ ասեցի, մենք դրանք անելու ենք ու անելու ենք շատ ավելի ուժեղ։ Այս այսօրվա այս ՔՊ ես տղեն ասելա բանա։ Մի հատ Սևակը թո պատասխանի, հելը լսի խեջ։ Ասում է Սևակը թո պատասխանի, այդ ոնց եղավ, որ Քոչարյանի օրոք Էջմիածնում մանկապարտեզներ են օտարվել։ Այ տղա, ես Քոչարյանի օրոք եղել եմ, որ Քոչարյանը դառնալ նախ, ես 10 տարեկան եմ եղել նախ։ Այդ հարցին ես չի որ պիտի պատասխանեմ, բայց ես իրան հարց եմ տալու։ Ասելու եմ դու այն քաղաքական թիմի անդամն ես, այն կնոպկա սխմողն ես եղել, ով 250 հատ դպրոց Արցախում է հանձնել թուրքին, չեն օտարել, թուրքին։ 200 հատ մանկապարտեզ եք հանձնել, 400 հատ էլ վանքու եկեղեցի։ Հիմա դուք եկել եք, ասում եք, Սևակը թո 14 տարեկան ժամանակ պատասխանի, թե ոնց ա եղել մի հատ մանկապարտեզ ա օտարվել։ Էդ ա իրանց արժե համակարգը, էդ ա։